Բարի լույս սիրելի հրստատիտող, դա նշանակում է, որ այսօր աշխատանքային առավոտ է, իսկ օրդ բարին սկսում է իր եթերը։ Ինձ վերջերս հարցնում են, ասում են, ինչու չես գնում և Անահիտ Աստվածու բերված մասունքների հետ նկարվում։ Ես դրա կարիքը չունեմ, որովհետև ամեն առավոտ ինձ հետ հայկական Անահիտն է իր գեղեցկությամբ և հյուրատեսակ պայլով։ Ինչպիսի առավոտ, ինչպիսի կոմպլիմենտ, անչափ շնորհակալ եմ, իհարկե բարի լույս սիրելի հեռուստատիտողներ։ Ես էլ ամեն օր վրեժ եմ լուծում, փաստոր եմ բոլոր հեռուստատիտողների։ Բարի վրեժ, բայց բարի վրեժ։ Բարի վրեժ։ Դե ինձ ելնելս, մենք սկսում ենք օրդ բարին 21 TV-ի եթերում, մենք ուզում ենք, որ ձեր օրն իսկապես անցնի բարի, գոնե առաջիկա մեկ ժամը կփորձենք անել ամեն ինչ, ձեզ հետ բարի վրեժն են և տարօրինակ Անահիտը, իսկ դիտում եք դուք հենց այս պահին, տեսահոլովակ։ Վերադարձանք, երաժշտությունը կարծում եմ արթնացրեց բոլորիդ, իսկ այժմ բարի վրեժը կասի, թե որ էջը պետք է դիտենք այս պահին։ Այս պահին պետք է դիտենք բարի մայիսը, մայիսը բարի, այնքան բարի տղայա, բայց ես զարմանում եմ, ինձ միշտ չես պատասխանում, անընդհատ իմ հարցին շրջանցում ես Անահիտ, քեզ երբևիցե մայիսը հանդիպել է։ Այո, ինձ հանդիպել է, ես նրան առաջին անգամ տեսել եմ, երբ մեր հաղորդման շրջանակներում չուներ էջ, ես տեսա նրան, ասի, վայ, մայիսն է, ինքը ինձ այսպես չի մոտեցել, որպեսի նկարի, բայց ես եմ տեսել նրան, մոտեցել եմ, ասել եմ, բարև ձեզ, ես ձեզ շատ եմ սիրում և այլն, վերցրել եմ կոնտակտները, տվել եմ մեր պրոդյուսերին և այսօր մենք ունենք էջ բարի մայիս վրեժ, ամբողջ ճշմարտությունը իմացար։ Մայիս, ես առաջարկում եմ, որպեսզի հաջորդիպ դու փնտրես ու գտնես քո բարություններից որից է մեկում Անահիտին և ես տեսնեմ իրեն եթերում, բարի մայիսն է եթերում։ Գնացինք։ Женщина, здравствуйте, мы загадали число от 1 до 100, если угадаете, конфетка ваша. Число? Да. 15. 15? 15 вы сказали? Вы что, серьезно? Вы угадали? Да. Вы угадали, представляете? Спасибо. Пожалуйста, хорошего дня вам, до свидания. Если угадаете, конфета ваша. 55. 55? Серьезно? Да. Ну что? Офигеть, это вам подарочек. Спасибо. Пожалуйста, хорошего дня вам, до свидания. Женщины прекрасные, здравствуйте. От 1 до 100. Кто первый угадает, конфетка ваша? Кто вот первая скажет? 99. Да, это ваша, вы угадали. 99, прикинь? 99 раз, первый раз угадали. Один. Один? Один. Это вам вы угадали, представляете? Կրկին բարի լույս սիրելի հեռուստադիտող, վերադարձանք և օրդ բարին շարունակում է իր գեղեցիկ ու տրամաբանական եթերը, բայց մինչ մեր հյուրերին կանրադառնանք, առաջարկում եմ, եթե տանը ունեք ինչ-որ ծանր կշռաքարեր, գորգեր, որի վրա դուք երբեմն մարզվում եք, անպայման մոտեցրեք, որովհետև հյուրերին ներկայացնելուց հետո հաստատ ձեզ մոտ ցանկություն է առաջանալու մարմնամարզությամբ զբաղվելու։ Անշուշտ համաձայն եմ իմ գործընկերոջ հետ, իդեպ ինչպես տեսնում եք, մենք բաժանեցինք, մեզ բաժանեցին երկու ուժային ակրոբատներ մեր հյուրերը, ու մեծ սիրով հիմա կներկայացնեմ, այսօր մեր հյուրերն են Գևորգ և Անդրանիկ Վարդանյանները, նրանք ուղղակի ֆանտաստիկ ուժային ակրոբատներ են, և մենք շատ ուրախ ենք, որ այսօր առավոտը կիսում են մեզ հետ միասին, բարի լույս տղաներ։ Բարի լույս։ Առաջին դեպքի, որ մեր եթերում եք, մենք անցած տարի ենք ձեզ հյուրընկալել, և շատ ուրախ ենք, որ այսօր արդեն նոր ծրագրով եք ներկայացել, բայց հեռուստատիտողին հիշեցնեմ, որ դուք նաև առավել հայտնի եք Ռուսաստանում 2017 թվականի Մինուտը Սլավի նախագծում հաղթելուց, ֆանտաստիկ ելույթ ունենալուց, աշխարհի բազմաթիվ երկրների մեջ բեմերում եք հանդես եկել, որպես հրաշալի եղբայրներ, կրկեսային նոր մեծ շոու ծրագրով արդեն ներկայանում եք Հայաստանի հանդիսատեսին։ Նախ գանք տեղին, որտեղը։ Ես գիտեմ, որ տեղը փոխվել է։ Այո, մենք տեղափոխվել ենք Վիկտորի պարկ, հայերենի այգի, մոնումենտի այգի, ոնց ասում են։ Այո, ինչու ենք այդ որոշումը կայացրել, ինձ թվում է, որ մեր համար ավելի հարմար տարածք է, որտեղ մարդիկ կարող են գալ կրկես և կրկեսից հետո հաճելի ժամանակ անցկացնել պարկում, զբոսնել, վայելել։ Երկուսը մեկտեղ։ Այո, այսինքն կարելի է ամբողջ օրը այդտեղ ժամանակ անցկացնել և շատ հաճելի հանգստյան օրեր անցկացնել։ Ձեր հանդիսատեսը ավելի շատ երեխաներ են, երիտասարդներ, թե արդեն ավելի տարեց նաև, այսպես ասած, միջին տարիքի մարդիկ։ Գիտեք ոնց, մենք շատ սկզբի ժամանակը շատ էինք դժվարանում այդ հարցին պատասխանել, որովհետև
շատ ժամանակ դպրոցներից գալիս էին մենակ երեխաները, այսինքն հիմնականում գրուպավոր զայավկեքով էին գալի, բայց անցավ մի ժամանակ, որ հասկացանք, որ մեծերի դուրը գալիս է մեր շոուն և ավելի տրադիցիոնի ընտանիքներով են հիմա մեր մոտ գալիս։ Ես կարող եմ ասել հետևյալ, երեխաները գալի նայում էին, հետո գնում էին տուն, ասում էին, մամա, պապա, դուք չեք պատկերացնի, մենք այսօր ինչ ենք տեսել, և մաման, պապան փաստորեն գալիս էին ու համոզվում էին, թե ինչ յուրահատուկ շոու է, ու վստահաբար կարող եմ ասել, որ տարիքային ժամանակապակում այսպես չկա, որովհետև մեծերին էլ է շատ հետաքրքիր ու էմոցիոնալ ու յուրահատուկ։ Արդեն երկար ժամանակ է ինչ Հայաստանում եք, հա, դժվար չէ այստեղ։ Ճիշտն ասած, արդեն 1 տարի է, որ Հայաստանում ենք, բայց այնքան արագ անցավ այդ 1 տարին, որ չհասցրեցինք հասկանալ, որ արդեն մի տարի անցել է, բայց ամեն անգամ ինչու տենց երկար տևեց այդ 1 տարին, որ ու շուտ անցավ էլի, որովհետև ամեն 3 ամիսը մեկ մենք փոխում ենք ծրագիրը, պատրաստում ենք նոր կրկեսային, նոր սեզոնի սկզբին, որովհետև թե դերասաններն էին փոխվում, թե դահլիճում ինչ-որ ձևեր էին փոխվում, ավելացվում էին նոր գործիքներ, համարներ, դրա համար շատ այդ 1 տարին տենց արագ անցավ մեր համար, հիմա պատրաստել ենք բոլորովին նոր ծրագիր, որը որ իմ կարծիքով շատ է դուր գալի մեր հանդիսատեսին, որովհետև կա ծաղրածուններ, որտեղ մեկը փոքր է, մեկը շատ մեծ է ու իրանք շատ տարբեր ոնց որ կրկեսներից լինեն։ Անդրանիկը կարա բացատրի։ Միտքը նրանում է, որ մեր ծրագիրը նոր կոչվում է Voyage, ճանապարհորդություն, ընդհանուր հեքիաթը նրա մասին է, որ մի փոքրիկ ծաղրածու, որին որ ինչ-որ կրկեսից դուրս են գցել, մեր կրկեսը ընդունում է նրան և հրավիրում է ճանապարհորդության, որը որ սկիզբ է առնում նրանից, որ նրան տալիս են գունավոր ակնոցներ, որ կյանքը այդքան էլ տևոր չի և կարելի է այս նոր նայել այսպիսի աչքերով, հա, գունավոր աչքերով։ Ամեն ինչ չի կորցվել դեռ, այսինքն և միշտ էլ հաջողությունը ժպտալու է, եթե դու դրա հետ։ Եվ նրանք ճանապարհորդում են տարբեր, ոնց որ ասած, մեր շոու ծրագրի ընթացքում տարբեր ինչ-որ ներկայացումներ են, թե օդային ակրոբատներ, ամենտեղ իրանք ոնց որ ասած այդ ամեն ինչը հայտնվում են։ Կարծես արդեն ներկայացում է, որ ունի սկիզբ, ավարտ, հա, կունենաց, այսինքն այսպես ամենտեղ հայտնվում են։ Մենք հասկացանք, որ Հայաստանում ուղղակի տրադիցիոնի կրկեսը քիչ այդքան էլ ընդունում են։ Շատը ընդունում են կենթանի և ծաղրած, ուրիշ ոչ մի բան։ Մենք նոր տարին, երբ որ ամանորյա մեր ներկայացումները անցան, մենք հասկացանք, որ մեր հանդիսատեսին շատ է դուր գալի, երբ որ կա ինչ-որ պատմություն ու միտք, որտեղ որ կարելի է ընդհանուր այդ գիծը սկզբից մինչև վերջ վեկալել և գնալ, և մենք այդ գիծը վեկալել ենք, հիմա ավելի շատ ոնց որ ասած թատր, կրկես, թե մյուզիկալ, սենց խառնած մեր մոտ ինչ-որ միքսը հայկական։ Բայց սա շատ կարևոր բան է, գիտեք, երբ ասեցիք, մենք նկատեցինք, այսինքն դուք շատ կենթանի այսպես արվեստը ձեր կատարողական, որ նայում եք, տեսնում եք, եթե հանդիսատեսը թելադրում է, շատ արագ ներմուծում եք, այսինքն տրանսֆորմացիայի է էլի ենթարկվում, ու շնչող օրգանիզմ է, այսինքն մարդիկ, ովքեր տեսել են ձեր ներկայացումը, չեն կարող ասել, դե լավ, մենք արդեն նայել ենք, էլի պիտի գան, էլի պիտի նայեն, էլի պիտի զարմանան ու հասկանան, որ բոլորովին նոր ծրագիր է, ինչը կարճ ժամանակահատվածում բավականին բարդ բան է նորովի ներկանել, անդադար աշխատում եք։ Մենք շատ ուրախ ենք, որովհետև իրոքից ճիշտ է, շատ դժվար է ամեն 3 ամիսը մեկ նոր շոու ծրագիր պատրաստել, և Հայաստանում կրկեսային դերասաններ շատ սահմանափակ է այդ ռեսուրսը, մեր հիմնական դերասանները սաղա հրավիրվում են արտերկրից, որովհետև մենք ճիշտ է, կգա ժամանակ երևի Հայաստանը կունենա պրոֆեսիոնալ կրկես, այսինքն հիմա ունի եք պրոֆեսիոնալ կրկես, ուղղակի մենք ոնց որ ասած շուտով հուսով ենք, որ կբացվի, ասում են, որ ապագայում մոտակա ամիսներին արդեն բացվելու է և գործել է։ Հուսով ենք, արդեն 5 տարի է այդ ամասով։ Լսում եք, որ բացվելու է և այդպես է, չի բացվում։ Իդեպ մենք շատ ուրախ կլինենք, որովհետև ինձ թվում է, երբ որ կա առողջ կոնկուրենցիա, դա մրցակցություն, դա շատ օգնում է, որպեսզի երկու ինչ-որ կազմակերպություններ իրար
Ես կարծում եմ, որ նաև բացվելուց հետո, այսինքն ձեզ ևս այնտեղ հարթակ կտրամադրվի եւ դուք ևս ներկայացումներ կունենաք։ Ամեն դեպքում։ Ամեն դեպքան հեշտ չի, վրեժ ջան։ Բայց հիմա դալիչները շատ նորմալ է, վարձակալել հնարավոր է, այսինքն անգամ կարելի օպերայի եւ թատրոնի, օպերայ բալետի ազգային ակադեմիական թատրոնի դալիչ ևս վարձակալել եւ այնտեղ համերգներ որոշակի ունենա։ Լավ բան ես ասում, վարձակալել, այո։ Շատ հետաքրքիր է, բայց այդտեղ մի հատ խնդիր կա, որ այն ատմոսֆերան, որը որ ունի մեր կրկեսը, այսինքն շապիտո կրկեսը, ոնց որ հայտնի է Հայաստանում, ինքը ունի իր ինդիվիդուալիզմը, որը որ շատ վաղուց գալիս է կրկեսը հենց շատյորի մեջ, որովհետև չի եղել կրկես ոնց որ ասած շենք կամ ինչ որ ուրիշ, այո, իսկ սկզբանե եղել է հենց այսպես խոսքը, հա, եւ մենք հիմա վեկալել ենք մի ուղղություն, որը որ կարա իր տեղը ունենա Հայաստանում, երբ որ դու կարողանում ես ամեն 3 ամիսը մեկ շոու ծրագիրը փոխես, իդեպ մենք արդեն ունենք մոտավորապես 13-ից 15,000 հետևորդ պաստային, ովքեր մեզի հետևում են, եւ սպասում են, երբ որ նոր շոու ծրագիրը բացվում է, անպայման գալիս են, հետևում են, եւ դա մեզի տալիս է ուժ եւ էներգիա, որովհետեւ մենք ամեն անգամ ինչ որ նոր բան պատրաստենք, որ ամեն անգամ գան, ասենք չասեմ, անցած շոուն ավելի հետաքրքիր էր կամ Ամանորյանը ավելի լավ։ Այսինքն ամեն անգամ մենք պլանկեն բարձրացնում ենք, հասկանում ենք, որ դա դժվար է լինելու, ասենք նոր տարվա եւ մյուս տարի արդեն ինչ որ նոր բաներ ցույց տալ, բայց մենք դեռ որ մի տարի Հայաստանում ենք, արդեն ուրեմն մենք պատրաստ ենք այդ փորձություններին։ Լավ, պարզ է, Հայաստանում արդեն հասկանալի է, որ նոր բազմաժանր կրկես եւ այլն, այսինքն տարբեր ներկայացումներ, իսկ չեք պատրաստվում դրսում ինչ որ նոր ծրագրերի մասնակցելու, նորից զարմացնելու, հայկական դրոշը բարձրացնելու եւ այլն։ Մենք որտեւ դուք նաեւ մրցութային եք, չէ՞, աշխարհի աչքի։ Իդեպ շատերը մեզ ներկայացնում են Ռուսաստանի Մինտոստավայի հաղթողներ, Փարքի Ռոպե հայերեն ասած, բայց շատերը չեն հետևել։ Մենք անցած տարի օրինակ եղել ենք Ամերիկայում, այո, ես տեսել եմ, մասնակցել ենք Ամերիկան Got Talent Fantasy Legion, Fantasy Legion-ը ինքը աշխարհում հավաքում են բոլոր պրոֆեսիոնալ դերասաններ, ովքեր ինչ որ պրոյեկտներ են հաղթել ու իրար մեջ մրցում են։ Մենք ֆինալիստներն ենք այդ շոու ծրագրի, ինչպես նաև Իսպանիայում Ispanian Got Talent All Stars-ին ենք մասնակցել, որտեղ մենք ոսկե կոճակի արժանացանք, իհարկե այդ մենք այդ ամեն ինչը շարունակում ենք անել, որովհետև մենք միտեղ չենք կարողանում, օրինակ բուկվալն 2 օր առաջ մենք Կատարից ենք հետ եկել, այսինքն մենք միշտ մասնակցում ենք ինչ-որ շոուներին, որովհետև դա է օգնում մեզ, որ ինչ-որ նոր բաներ մտածես, թե ուղղակի մի տեղում դու որ շատ խորանում ես, ոնց որ ասել, լճանում ես, ճիշտ է, շատ ճիշտ նկատեցիք, դրա համար մենք այդ պահում ենք, այսինքն շարժում է, դինամիկան պահում եք անընդհատ։ Ես պետք է խնդրեմ Անահիտ, եկեք խնդրենք մեր ռեժիսորին, եթե ունենք տեսանյութեր, հա, այդ շոուներին, որտեղ որ իհարկե իրենք թվարկեցին, ցավոք սրտի, ես չեմ տեսել, տեսել ես, եթե ունենք տեսանյութեր փոքրիկ, միգուցե նաև տեսանյութեր հենց այս պահին, դիտեք ու դուք էլ գնացեք տոմս առնել։ Thank you.
երկին հիացանքի հարկ է ձեզնով, ինձ մեկ այլ բան է հետաքրքիր, քանի որ նշում եք Հայաստանում առասակ դերասանեի խնդիր ունենք կրկեսային, հա, չկա միտում բացելու դպրոց կամ դասավանդման որևէ ստուդիա, որտեղ դուք արդեն մանուկ տարիքի երեխաների կկրթեք, կսովորեցնեք հենց կրկեսային արտիստ լինել։ Իմ կարծիքով կգա դրա ժամանակը, ուղղակի հիմա պատրաստ չենք դրան, որովհետև նոր հասկանում ենք Հայաստանում, թե ոնց է պետք անել, օրինակ ես հետաքրքրվել եմ, դրա համար պետք է Հայաստանում լիցենզիա ստանալ, կրթության գիտության նախարարությունից ու մեր փորձը ցույց է տալի, որ շատ բարդ պրոցես է, այս բաները, այս դա դպրոցի մասով, բայց եթե ստուդիա լինի, կարծում եմ դրա համար ստուդիա, հա, բայց մեր բաների համար, որ ասենք ստուդիա, ինչու ենք ուզում դպրոցներում, որովհետև այնտեղ առաստաղների բարձությունը թույլ է տալի, որ ասենք կարողանաս դու ինչ որ դու քո գիտելիքները դասավանդես, էլի։ Մի խոսքով բարդ թղթաբանական հարցեր կան լուծելու մինչ դա։ Ամենահեշտը նաև, որ իհարկե, երբ որ Հայաստանում արդեն 10 տարուց ավել ոչ մի պրոֆեսիոնալ կրկես չի եղել, այսինքն մարդկանց մեջ սեր արտանա, որտեղ արդեն շատ երեխաներ կան, երրորդ անգամ են գալի մեր շոուին։ Ես կանգնացում ու շատ հետաքրքիր է, որ իրանք մոտենում են արդեն ասենց հպարտանքով, այսինքն կրկեսը առաջ արտում են ծաղրածուկա, կենթանի կա ու վերջ, իսկ հիմա արդեն գիտեն, որ կան ակրոբատներ, կան ձեռնացուներ, կան շատ տարբեր ժանրեր, կրկեսի նվիրյալ մարդիկ, որոնք ու ամեն անգամ դա ոնց որ ասած ժվույ ու էլի, ոնց ասած կենթանի կապություն ոչ մի չկա, դու չես կարա ինչ-որ ֆանագրամի տալ, ամեն անգամ դու պոլնեսցու պետք է ներկայացնես ու ցույց տաս քո ընտությունը, եւ շատ երեխաների դուրը գալիս է, ինձ թվում է կգա ժամանակ ուղղակի, որ կամ այդ ինչ-որ մի հատ մեծ տարածք մենք ինքներս ձեր կբերենք, որովհետեւ մենք հասկանում ենք, որ Հայաստանում շատ բարդ է ինչ-որ համագործակցության պահով, այսինքն մենք էլ ենք հիմնադրել այս կրկեսը զրոյից, մեզի ոչ մի ինչ-որ մեկը չի եղել, որ օգնի կամ ինչ-որ բան ձև ասի, ինքներս որոշել ենք, եկել ենք Հայաստանում, հիմնադրել ենք, նույն ձև այդ ժամանակը գա, այդ էլ կանեն։ Անդադար խոսքի մեջ լսում ենք, որ բարդությունները շատ են, այս ամեն ինչի հետ բախվելով չի եղել, դե լավ էս ինչ արեցինք, ինչի համար, գնանք նորից հանգիստ մենաբար։ Ես ինչ դժվար լինում է տենց պայեր, երբ որ դու հասկանում ես, որ արդ երկրում ավելի շատ հնարավորություններ դու ունեիր ու կունենաս, եթե ուղղակի փորձես նույն բանով զբաղվես արդ երկրում, բայց եկել է ժամանակը, ինձ թվում է, որ Հայաստանը ամեն ձևով առաջ գնա եւ կրկեսի պակաս չունենա, անգամ ոչ միայն մի կրկեսի պակաս, որ լինեն տարբեր ոլորտներ, որը որ կզարգանան, որտեվ Հայաստանը արժանի է դրան, որպեսի մեր երեխաները տեսնեն կրկես, ինչ-որ չէ, որ երբ որ դու ինչ-որ մի բան տեսնում ես, կոմեջ ինչ-որ նոր բաներ արտանանում, ինչ-որ նոր իդեաներ, ինձ թվում է, որ մենք ճիշտ տեղում ենք ու պետք է այս տեմպովը շարունակենք։ Սա էի ուզում, որպեսզի հեռուստատողը եւս մեկ անգամ լսեր, ես վստահ եմ, որ Վարդանյան եղբայրները կարող են աշխարի ոչ ծայրում էլ որ լինեն կփայլեն, բայց նրանք այնքան հայրենասեր տեսակ են, ուզում են հայրենանվեր գործանեն եւ հայրենիքում զարգացնեն այս ոլորտը, որը շատ բաց տեղեր ունի, եւ զրոյից ստեղծեն ինչի անհրաժեշտությունը իսկապես կամ մեր հասարակության համար, մեր երեխաների համար, մեծերի համար, ինչ ոչ ընտանիքների համար, ու սա շատ կարևոր բան է, անչափ շնորհակալ ենք ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Ես էլ հաղորդման վերջում ուզում եմ իմիջալոց առաջարկություն անել տղաներին, վերջին շրջանում մեզ մոտ քննարկվում էր օրիգինալ ժանրը որպես մասնագիտություն քոլեջում ներառելու ի դեպ, եւ մենք նախարարության հետ քննարկում էինք ունենալ այդ մասնագիտությունը Հայաստանի միջին մասնագիտական, որտեղ դա քոլեջների ավելի շատ միջին մասնագիտական կրթական համակարգում է, եւ գործը իմիջալոց իմ խնդրանքով առաջ է շարժվում, որովհետեւ ժամանակին ջազային եւ էստրադային արվեստի պետական քոլեջը ունեցել է օրիգինալ ժանրը ցիրկավոյ, հա, այդ ժանրը, որ անվանում եք, եւ հիմա չկա։ Եվ ես կարաչարկեմ հաղորդումից հետո կոնտակտներով փոխանակվել, դուք ունեք ինձ, ով այդ լիցենզիայի եւ բոլոր հարցերը,
Charles Aznavour Colegii Miciotsov, iar că cărțuim că mi-a sinis cartul, vrei să masnagi tuțiana, him că din ce vzar. Hands nor, ieterum. Catar veți mi gortaș, vori a canate se egan, ies e ferus tadi toles. Ana ijan sa patmakan. Sa patmakan pa pastel enk anzam ieterum, e rustati tochnel, că ga casi Bavreș jan asume idem pe sfor. Ai pe sfor, e tochnari, e te duc unek erehaner, of care uzumen, ai sincă namrana, întunvel, e sorel original jandrum, micin masnagita canovacum, Stahem că hajogenk եւ մեզ նախարարությունը կաջակցի կունենանք այդ մասնակցություն եւ ընդունելություն կունենանք տղաներն էլ իհարկե ձեզ էլ հրավիրում ենք մեր նոր շոու ծրագրին ամսաթվերը նշենք երբ են սպասվում ամեն մենք գործում ենք ամեն շաբաթ կիրակի ժամը 5-ին Վիկտորի պարկում հաղթանակ զբոսայի գյուղում այո որտեղ շատ հեշտ է գտնելու մեզ Մայր Հայաստանի անմիջապես կողքն է մոտավորապես եւ Տոմսերի գնային սանդղակն էլ նշենք որտեղ միշտ հետաքրքիր է Տոմսերը մեր մոտ 2500 դրամից մինչև 9000 դրամ է շատ տարբեր գներ կան մինչև 6 4 շատ տարբեր ամենայն դեպս բավականին մատչելի եթե համարենք թե ինչ եք գալու դիտեք որտեղ շատ դիտարժան է ես ձեզ հավաստիացնում եմ որպես նաև դիտորդ շատ շնորհակալ ենք ձեզ զրույցի համար ձեր կատարած աշխատանքի համար որ միշտ նորություններով լի եք մենք էլ միշտ ուրախ ենք լուսաբանել ձեր նոր ծրագրերը շնորհակալություն ձեզ ինձ համար եւս հայտնություն էր եւ ուրախ եմ ձեզ հաջողություններ ենք մաղթում։ Շնորհակալություն։ Գևորգ Եվանջանիկ Վարդանյաններ եղբայրներն էին մեր հյուրը այսօր, նրանց մաղթում ենք ուժ, կարողություն շարունակելու այս բարդ ճանապարհը այն էլ հայրենիքում։ Իսկ ձեզ սիրելի հեռուստատեսող մնում է միայն հայտնել շնորհակալություն, որ հետևում եք մեզ, կարող եք երեխաներին վերցնել ու գնալ վայելելու հաղթանակի այգում ամեն շաբաթ կիրակի ազատ օրեր են դպրոցից։ Իհարկե։ Այնպես որ սիրելի հեռուստատեսող, թեթևացրեք ձեր օրը, ինչ որ մի մշակութային, ինչ որ մի փոքրիկ միջոցառում մասնակցելով ձեր երեխաների ձեր ընտանիքի հետ միասին։ Իսկ հաջորդ հաղորդմանը իհարկե մեզ սիրելի ռեժիսոր, ինչպես իրենց չի կարելի բաժանել, մեզ նաև չի բաժանի, միասին կլինի Վրեժ Իվանայի Տեկիրակոսյան կողքի եւ ձեզ կասի օրը դ բարին է եթերում, լավ որ ձեզ։ Այսօրվա համար այսքանը, մնացեք բարով։